Մի օր էլ հարևանից տունը, սեղմեց, մեռնում եմ, ասի Էմմա, մեռնում եմ, ջուր տուր։ Վայ, ասեցի, էդ հարևանս էլ մի քանի տորյարից, մի երեք տորյարից սրտից մահացավ, ասի, լա ռազմիկը։ Էդենց ջուր տվեց, բան, արդեն բերեցին հիվանդանոց։ Շուրջ 3 շաբաթ առաջ Սարուխանցի 68-ամյա Զոյան հողամասում գործ անելիս շնչարգելություն, անսովոր հևոց և ծանր սրտխփոց էր ունեցել։ Դիմել էր տեղի ամբուլատորիա, ստացել ուղեգիր։ Հասել էր Նորք Մարաշ բուժկենտրոն, որտեղ հետազոտությունները սրտի մի շարք խնդիրներ էին արձանագրել։ Սրտի պրոբլեմ, փակ էր փականը, հետո անոթի խնդիր է, տենց ուղղակի չեմ իմանում։ Աորտայի փականների ոչ լրիվ փակվելու հետևանքով արյան մի մասն աորտայից հետ էր վերադարձել դեպի ձախ փորոք, առաջացնելով աորտալ փականի անբավարարություն։ Լայնացել էր նաև գլխավոր զարկերակի սկզբնամասը՝ վերել աորտան։ Նեղացել կորոնար անոթներն ու սրտի ձախ փորոքի արտահանող տրակտը, որն էլ ավելի էր բարդացրել իրավիճակը։ Պատճառները իրենց մեջ ներառում են ինչպես ապրելակերպ, այնպես նաև օրգանիզմի առանձնահատկություններ փականների վրա կալցիում հավաքելու և միգուցե նաև ժառանգական ֆակտոր, որ նաև կապված է նաև փականի անատոմիայի հետ, կառուցվածքի հետ։ Բուժառուի կյանքը վտանգված էր, բուժումը պետք էր անհապաղ սկսել։ Մասնագետների կողմից ցուցվել էր բաց վիրահատություն։ Գնաց վիրահատության, իրականացվեց աորտալ փականի պրոտեզավորում, իրականացվեց վերել աորտայի գործողություն աորտայի լայնացումը լուծելու առումով, իրականացվեց անոթների շունտավորում, ինչպես նաև ձախ փորոքի այսպես կոչված արտահանող տրակտի լայնացում։ Եթե այդ բոլորը միասին վերցնենք, լուծվեց ձախ փորոքի արտահանող հատվածի նեղացման բոլոր հարցերը։ Քանի որ տիկին Զոյան 65 պլյուս տարիքի է, օգտվել է առողջության ապահովագրությունից, թանկարժեք վիրահատության համար չի վճարել։ Նշանակված դեղորայքն էլ անվճար է ստանալու։ Գիտեք ինչքան է ծածկել։ Չէ, ես չեմ իմանում։ 4 միլիոն դրամ։ Շատ շնորհակալ Շատ շնորհակալ ենք այդ ապահովագրության կազմակերպիչից, մեր վարչապետից, բոլորից, անձնակազմից։ Մենք որ թոշակառու ենք, որտեղից էդի։ Թոշակներն ավելացրել է, բայց թոշակով մենք օրենք էս օպերացիան անենք։ Պետք է մեռնի։ 7 ժամից ավել տևած վիրահատությունից հետո տիկին Զոյան արդեն լավ է։ Այժմ պետք է կենսակերպը փոխի, պարտաճանաչ ընդունի դեղերը, նաև պարբերաբար հետազոտվի։ Անպայման, արդեն կգամ, կստուգվեմ, էս անձնակազմը, ինենց անձնակազմը հնարավոր չէ, որ ես չի գամ էլ ստեղ։ Արամ Մարանդյան, Հովհաննես Քյուրքչյան, լուրեր։